Սրանք ինչեր են, ով գիտի։ Այբուբեն։ Ապրես հայկական տարերն են, որ կոչվում են այբուբեն տարերն են ճանաչում։ Ուրա մեր անտառով կարող է գտնել։ Ես գիտեմ Հայաստանը պիտի գտնի։ Այսօր ես ձեզ մի քանի տեղեկություն եմ հաղորդելու այբուբեն նախագծի մասին, որովհետև կան արդեն ծնողներ, ովքեր ունեն հարցեր։ Նախև առաջ ասեմ, որ երեխաների հետ մեր շփումը եւ աշխատանքը սկսվել է շատ վաղուց, 2004 թվականից։ Նատալիկ այստեղ մենակ չենք։ Ողջույն։ 10 տարի շարունակ շաբաթը 1 օր անցկացրել եմ մանկական հաղորդումներ։ Օսիսն է։ Ինչու՞ սուր գողոթ ունի։ Արի հիմա փակի աչքերդ հաշվի։ 1 2 3 4 5 Չբացես։ 7 8 9 Բանն պարավն տամ պարավը փոչը տակացրած եմ։ Կարևոր է պարավն։ Շատ լավ բանն է։ Շատ լավ բան, հա՞։ Ոй, ես սիրում եմ շատ լավ բաներ։ Ինձ համար անամակը։ 1 2 3 4 5 6։ Մենք բոլորը սիրում ենք աշխատել, ապրենք մենք։ Մենք մրճունի պես։ Նորհալի երեխաների ելույթներ էին, նաև դա բազմագիտ ունեք խաղներ, որտեղ հարց ու պատասխան էր հնչում եւ այլն։ Այսօր մեզ մոտ մանկական ծրագրի օրը։ Սիրում եմ պարեմ։ Ինչ պարեր ես սիրում պարել։ Չա չա չա։ Իսկ այս նկարը ինչպես է կոչվում։ Forest-ը Pandanera։ Forest-ը հայերեն ո՞նց են ասում։ Չգիտեք Forest-ը ո՞նց են ասում։ Չէ։ Անտար։ Քրիստինա ջան, սա ո՞ւմ ես դու նկարել։ Snow White։ Բայց ես գիտե ես եմ։ Նաև կազմակերպում էինք հերոստատեսությունից դուրս շոուներ, թատերական, երաժշտական, բազմաթիվ շոուներ ենք ունեցել մեծ հաջողությամբ անցած։ Իհարկե կիսատ չէր կարող մնալ երեխաների հետ կապված։ Մի փոքր ընդմիջում եղավ, ես զբաղված էի այլ գործերով, այլ հետաքրքիր բաներ էինք անում, բայց կարոտել ենք իհարկե, եւ անհրաժեշտությունը մեծ է երեխաների հետ տարբեր աշխատանքներ կազմակերպելու, եւ մենք սկսեցինք այբուբեն նախագիծը որոշեցինք իրականացնել, եւ իհարկե սա միայն հիմքն է այն ամենի, ինչ որ մենք ծրագրել ենք եւ անպայման հետագայում անելու ենք։ Ատարը մեր այսօրվա հերոսն է։ Ամ հեսա, հեսա։ Ձնուրը։ Ձը։ Իսկ ձյովով մի բառ կարող ես։ Ձուկ։ Ինչու ենք անվանել այբուբեն։ Այն աշխատանքները, որ մենք կատարելու ենք երեխաների հետ, նույնն են, հիմնված են արվեստի տարբեր ճյուղերի եւ ոչ միայն արվեստի, իհարկե, նաեւ ընդհանուր երեխաների զարգացմանը անհրաժեշտ տարբեր խաղերի գործողությունների վրա, բայց շեշտը դրել ենք հայկական տարերի, հայկական մտնոլորտի վրա, որովհետև շատ ենք ուզում, որպեսզի երեխաները սովորեն ինքնաարտահայտվել, դրսևորել իրենց շնորհքը եւ այդ ամենը անեն նաեւ սովորելով հայոց այբուբենը։ Եվ ես վստահ գիտեմ, թե որպես մայր երեք երեխաների, թե որպես երեխաներից շատ աշխատած մարդ, որ լավագույն ձևը սովորեցնելու երեխային մի բան խաղի, զվարճանքի եւ լավ մտնոլորտի միջոցով է երաժշտության նաեւ։ Ես երաժշտության շատ մեծ տեղ եմ տալու, որտեղ ինքս երևի թե ձեզնից շատերը գիտեն, մասնակիտությամբ երաժիշտ եմ, արտել եմ կոնսերվատորիան եւ ասպիրանտուրան։ Ես սկսում եմ հեքիաթը։ Այդ աղվեսը ընկեր չի ունենում։ Առանց հարցնելու թաթը գցում է ու ուզում է մեղրը վերցնի ուտի։ Ու սկսում է իր հետևից վազել։ Ասում եմ ես, ահ, ահ, ահ,
Նպատակ ունեի, որպեսզի մենք ստեղծենք երգեր հայոց Այբուբենի հետ կապված երեխաների համար, բայց շատ հեշտ երգեր, որ փոքր տարիքից նրանք սովորեն և երգեն առանց բարդություն ունենալու։ Եվ այդ մտքով, այդ գաղափարով առաջնորդվելով ես գնացի Արամ Ավակյանի մոտ, շատ շնորհալի կոմպոզիտորին, ում ստեղծագործությունները ես միշտ զգացել եմ ունեն այդ բարի, զուլալ, մաքուր հնչողությունը։ Եվ նա արդարացրեց լիովին իմ սպասելիքները, կասկած չունեի, գնացի Արամի մոտ, Արամը բացատրեցի ինչ եմ ուզում և շատ արագ ինքը գրեց այդ հրաշք մեղեդին, որի հիման վրա նաև ես գրեցի խոսքերը և մենք ունեցանք մեր Այբուբեն ոսկե երգը։ Լավ եք։ Լավ, դուք ոնց եք, ես ինչ լավ եք երգում։ Իսկ երեխաները արդեն գիտեն երգը։ Հա։ Գիտեք երգը, հա։ Ինչ արձագանք տեսար, ինչ ռեակցիա տեսար, հավանեցին, հեշտ էին երգում, թե չորտև ինձ համար շատ կարևոր է, որ երգը լինի ընկալելի, հեշտ, հաճելի ականջի համար երեխաների տեսանկյունից։ Նախ ուզում եմ քեզ ասեմ շնորհակալություն, որ մենք այս հնարավորությունը ունեցանք, որ հիմա չեմ ուզում նենց անեմ, որ ամաչեն բոլորը, բայց վեց երեխաներից ընդամենը մեկը գիտեր ԱԲԳԴ-ն, սկզբից մինչև վերջ։ Ինձ դուր եկավ այն, որ ծնողները սկսեցին զբաղվել նենց, որ աշխատեց այն ինչ որ դու մտածել ես, արդեն մեզնից սկսած կարող ես տեսնել ռեզուլտատը ինչ ա լինելու։ Ես շատ ուրախ եմ, ապրեք երեխեք, իսկապես հավանել եք երգը։ Այո։ Դուք հետևում ավելի բարձր եք երգում, քան իրանք, օքեյ։ Կարևոր է նշել, որ այս ծրագրի համար ես խորհրդակցել եմ մի քանի կարևոր մարդկանց հետ, այդ թվում հայրիկիս, ով թատերական ռեժիսոր է և նույնպես աշխատում է երեխաների հետ, մայրիկիս հետ, ով լեզվի և բանահյուսության մասնագետ է, և իմ ամենալավ խորհրդատուներից մեկը, դա հոգեբան Իդա Կարայանն է, ով ինձ օգնել է ստեղծել այնպիսի ծրագիր, որը ոչ միայն շատ ուրախ և հաճելի է լինելու, այլ նաև հիմքը լինելու է այս ամբողջ ծրագրի երեխայի ներդաշնակ զարգացման ճիշտ փուլերը։ Social development եւ emotional։ Ես շատ ուրախ եմ, որ այսպես աշխատանք եք սկսել, որովհետեւ իսկապես կարևոր է եւ պետք է երեխաների կյանքի մեջ եւ ճիշտ ժամանակն է, փոքր տարիքից սկսենք երեխաներին բացի էլեկտրոնիկս օտար բաների էլ ծանոթացնենք եւ տարբեր իրանց տարիքի համեմատ activity-ներով կարողանանք երեխաներին զբաղված պահենք, ճիշտ օգուչան մեջ դնենք, որ երեխաները ավելի համարձակ, ավելի կարող եւ ինքնավստահ սկսեն իրանց կյանքը։ Բոլորս միասին փորձենք մի հեքիաթ ստեղծել, մի բառ մեկն ասում եւ այդպես մի նախադասություն բոլորս փորձում ենք իրար հետ շփվել, որ կարողանում են իրանց ուժեղը զգան ավելի ինքնավստահ, ինքնահաստատվեն, այո, դա երեխաների մեջ այս երկրում շատ պակասում է։ Շատ ուրախ եմ, որ հիմքը դրված է երեխաների social development-ի, emotional development-ի եւ physical development-ի վրա և ճիշտ ձևով ու ճիշտ հիմքերով եք առաջ գնում։ Մի օր հեքիաթ ենք պատմելու, մյուս օրը պանտոմի մենք խաղալու, այն մյուս օրը տունտունիկ ենք խաղալու, ոնց որ ամեն անգամ երեխաների համար հետաքրքրություն էլ և միապաղաղ չէ։ Ես կարծում եմ մեր օրերում երեխաների ներդաշնակ և բազմակողմանի զարգացման համար մենք պետք է լուրջ աշխատանք տանենք, որովհետև երեխաները շատ են, չափից ավել են այսօր տարված էլեկտրոնային խաղերով և էլեկտրոնային տարբեր այդ գյաջետներով, գործիքներով և այլ սարքերով։ Եվ մի փոքր ավել ջանք պիտի գործադրենք, որպեսզի ստեղծենք
հնարավորություն երեխաների համար միմյանց հետ շփվելու, ինքնաարտահայտվելու, հետո խթանելու իրենց մեջ այդ ստեղծագործական creative ունակությունները, որովհետև յուրաքանչյուր երեխա շատ խելացի է եւ շատ շնորհալի։ Ես միշտ ապնդել եմ եւ նորից ասում եմ, պետք է պարզապես ստեղծես հնարավորություն, որպեսզի այդ շնորհքը արտահայտվի եւ կարծում եմ մեր ծրագիրը այդ առումով կծառայի իր նպատակին։ Եվ այս դրախտային գեղեցիկ վայրում գտնվում է Posh Paris-ը, որտեղ կանալու են մեր հանդիպումները։ Ես առաջարկում եմ գնանք ներս, ուսումնասիրենք ու ամեն մի քիչ խաղանք։ Ելով մամա, փորձելով կազմակերպել գեղեցիկ ծնուն իմ դուստրերից մեկի համար, տարբեր տեղեր նայելուց հետո, շատ գեղեցիկ տեղեր, բայց չգիտա ինչու ես էի ցանկանում, որից ծագեց այդ միտքը, որ ստեղծեմ շատ յուրահատուկ փոքրիկ հարից իմ աղջկա ծնունդի համար։ Շատ մեծ բոլթիկ ունենք, սլայդ, որ սլայդից մտնում են բոլթիկ, սպին կարուսել ունենք և բավականին մեծ playhouse-ներ, market և beauty salon, առանձին սենյակ տարբեր activity-ների համար, գոհ են մեր բոլոր հաճախորդները և հենց իմ բալիկները շատ-շատ սիրում են գալ և խաղալ։ Ունել պատահական չէր, Posh Paris-ը ընտրեցինք, որովհետև այն շատ գեղեցիկ է, շատ մաքուր է, շատ տրամադրող է երեխաների համար եւ արտակարգ է նաեւ այդ դրսի հատվածը, որտեղ կարող են ծնողները, տատիկներ, պապիկները նստել սպասել, մինչեւ դասը վերջանա։ Իդեպ դասը տևելու է 50 րոպե եւ ամենակարևորը, որ ձեզ ուզում եի չմոռանալ ասել, մենք նկարահանվելու ենք շատ-շատ եւ լուսանկարներ են լինելու եւ վիդեո կոնտենտ է լինելու, որտեղ ես կարծում եմ երեխաների համար դա շփման հիմա արդեն սովորական դարձած միջոց է, երեխաները շատ են առնչվում այդ ամենի հետ։ Իրենց էլ հետաքրքիր կլինի տեսնել, թե իրենց անցկացրած այդ ժամանակը, ժամանցը ինչպես է վերածվում, հետո շատ լավ գեղեցիկ հուշերի։ Կարծում եմ դա շատ հաճելի կլինի եւ երեխաների, եւ ծնողների համար։ Այնպես որ մենք ոգեորված ենք, արդեն նախապատրաստական աշխատանքների մեջ ենք, նաեւ արդեն սկսվել է գրանցումը։ Մեր ծրագրեր իհարկե շատ են, նաև 7-ից 10 տարեկան երեխաների համար, 10-ից 15, բայց փորձում ենք կամաց-կամաց հայտարարություններ անել։ Ամեն դեպքում, եթե ձեր երեխան ավելի մեծ է կամ ավելի փոքր, կամ դուք այլ ինչ-որ ցանկություն ունեք, կապվեք մեզ հետ, միգուցե այդ ամենը նաև օգտակար հետաքրքիր լինի ձեզ համար։ Շատ շնորհակալություն ձեզ, որ մեզ հետևում եք, և մենք շուտով կշարունակենք մեր շփումը։ Առայժմ